երկիրը գտնվում է կործանման լինել չլինելու այդ հարցի եզրին, երբ հարց է ծագում, թե իսկ ում ենք փոխանցում երկիրը, որ ուժն է և ինչ է առաջարկում, որովհետև գիտեք ինչ, այդ ուժերի մեջ, ովքեր այսօր քննադատում են Նիկոլին, կան ասենք մոլի արևմտամետներ, մենք իրանց հետ ընդհանուր ճանապարհ չունենք անցնել, ուզում տեսնել մեր ժողովրդին, շարքային ժողովրդին, որը կգա և կասի, այդտեղ եկողը գալիս է ասելու, այո, մենք կողմ ենք հայ-ռուսական բարեկամությանը, մենք կողմ ենք հայ-ռուսական դաշին։ Չեմ ուզում քաղաքականացնել այս մեր վաղվա միջոցառումը, որտեղ մեր խնդիրն է ձևավորել հայ ազգի ընդհանուր կամքը, ոչ թե քաղաքական ինչ-որ հատվածային ինչ-որ մտածելակերպ, այլ ընդհանուր կամքը։ Բարև ձեզ, կրկին ու Պատիրիկունը և շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի Ետհանուր միության շարժման գործադիր կոմիտեի անդամ Սիմ Կուզակցյան նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, արդեն տևական ժամանակ է ներքաղաքական իրավիճակը գերլարված է, տեղի ունենում բազմաթիվ, հա, այսպես ասած, ամբակենտրոն, ցանցային պայքար, ինչ կասեք այս ամենի վերաբերյալ և ինչ դիրքորոշում ունի տեղի ունեցողի իրավիճակի վերաբերյալ Սիմ Կուզակցյանն ու շարժումը։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, բարև ձեզ, Հրանտ, գիտեք ինչ, ներքաղաքական իրավիճակը լարված է արդեն 4 տարի և նոր չէ, որ լարվել է կամ սա հերթական փուլն է, բայց շատ կարևոր փուլ է, երբ որ, այո, խնդիր է դրված ազատվել այն իշխանությունից, որը իրայության մեջ սորոսական է, հակազգային է, թրքամետ է, և այն իշխանությունից, որը որ երկիրը հասցրել է տապալման։ Այս առումով, իհարկե, Սիմ Կուզակցյանը նոր չէ, որ պետք է դիրքորոշում հայտնի, հա, դուք գիտեք, որ դեռևս Նիկոլը իշխանության չէր եկել, մենք Նիկոլի դեմ էինք, հա, և Նիկոլը մեր դեմ էր, և Սիմ Կուզակցյանը և Նիկոլ, դուք հիշում եք իմ հայտնի հարցը ազգային ժողովում, որ Նիկոլին բերել էին, վարչապետացու կանգնացրել էին, ուրեմն բանում, ամբիոնին, և ես հարց տվեցի, որ մենք իրար հետ հակադիր գաղափարական ուժեր ենք, մենք ազգային պահպանողականներ ենք, դուք գլոբալիստ լիբերալիստական ուժ եք։ Եվ է հայտնի, ուրեմն Նիկոլի այդ ուրեմն անգրագետ պատասխանը, թե մենք Իզմերի ժամանակ անցել են, մենք Իզմերի, բայց փաստորեն սորոսիզմը նույնպես իզմով է ավարտում, և սորոսիզմը, և թուրքիզմը, և ադրբեջանիզմը, և կապիտոլյանիզմը, դա այդ այն գաղափարախոսություններ, և հակազգայինանիզմը, հա, և ուրեմն տարբեր ուրեմն հակազգային երևույթների զարգացումը, այդ ամեն ինչը իզմով էր ավարտվում, այդ իզմով 4 տարի շատ կարճ ժամանակում տապալվեցին տասնամյակներով ստեղծվող համակարգերը և տասնամյակներով ձևավորվող երազները նաև, երազները։ Այդպես որ հասկանալի է, որ երկիրը գտնվում է շատ լուրջ իրավիճակում, երկիրը գտնվում է կործանման լինել չլինելու այդ հարցի եզրին, և այդ եզրին գտնվող երկիրը չի կարող առաջ գնալ անգրագետ, անպիտան, պարտվողական և այն իզմերով առաջնորդվող, որոնց ես նշեցի, այդ իզմերով առաջնորդվող իշխանություններով, որովհետև այդ ճանապարհը դեպի կործանում է վերջնական և անվերադարձ։ Հետևապես ազատվել այս իշխանությունից, դա նշանակում է առաջին նվազագույն պայմանը, որպեսզի երկիրը չկործանվի, և չգիտեմ, 10 տարի հետո մենք չասենք, վայ բա ուրա Սյունիքը, վայ բա ուրա, չգիտեմ, Սևանը, վայ բա ուրա, չգիտեմ, ես տարածքը կամ այն տարածքը, ուր է Արցախը, սա մեկ։ Երկրորդը, բայց հարց է ծագում, թե իսկ ում ենք փոխանցում երկիրը, լավ, ազատվեցինք, հա,
որ ելեմ ասում, անհրաժեշտ պայման է, առաջին անհրաժեշտ պայման է ազատվել ներկայ իշխանություններից, բայց ու՞մ են փոխանցում երկիրը եւ ու՞ր են գնում։ Եվ ո՞րն է երկիրը փրկելու ճանապարհը, որտեղ մենակ ասելով որ մենք չգիտեմ Արցախը չենք տա Ադրբեջանին, դա ասելը քիչ է, պետք է նաեւ անենք։ Միայն ասել, որ մենք ուրեմն համաձայն չենք, որ երկիրը այս վիճակում է, իշխանապահությունից հետո թե ինչ պետք է անել, դա ուրեմն շատ կարևոր խնդիր է եւ այդ ծրագրերը այսօր նույնպես պետք է հանվեն հրապարակ եւ այդ ծրագրերը նույնպես պետք է քննարկվեն հրապարակներում։ Տեսեք, հիմա դիմությունը այն մարտիկ հա, ովքեր փողոցում պայքարում են, ասում են, հիմա դրա ժամանակը չէ։ Նախ պետք է այս իշխանությունից ազատվենք, հետո նոր կքննարկենք մնացած հարցը, եւ այս պայքարն էլ, այսպես ասած, իշխանության համար պայքար չի, որ հիմա մենք ներկայացնենք ինչ որ նոր կառավարության կազմ կամ լիդերների անուններ հնչեցնենք։ Գիտեք, այդ դիտարկման հետ եւ համաձայն եմ, եւ համաձայն չեմ։ Համաձայն եմ այն մասով, որ անհատական անուններ տալը իհարկե այսօր դրա ժամանակը չէ։ Ժամանակին, երբ որ 17 կուսակցությունները միավորվեցին եւ հետո ասեցին մենք Վազգե Մանուկյանին առաջարկենք, մենք դեմ ենք դրան։ Մենք ասում ենք անհատական անուններ տալու ժամանակը չէ, բայց ծրագրեր ներկայացնելու ժամանակն է։ Այսինքն դրա համար ասում եմ համաձայն եմ նրանով, որ ժամանակը չէ, ասենք, չգիտեմ, Պողոսը, Պետրոսը կամ Կիրակոսը, ինչ որ կառավարության կազմ, չգիտեմ, վարչապետ, դրա ժամանակը չէ։ Դա իսկապես հետո քննարկվի եւ ժողովուրդը հետո կընտրի ում է ուզում տեսնել։ Բայց ծրագրեր ներկայացնել, ինչպես ենք մենք փրկելու, որ ճանապարհով ենք գնալու, որ իզմի մենք կողմնակից ենք, հա, ազգային գաղափարախոսական իզմի, հա, թե լիբերալ, թե դա ասելու համար պետք է, դա շատ կարևոր է այսօր ասեմ, ժողովուրդը պետք է իմանա, որ քաղաքական ուժը, որ այսօր դեմ է, եւ այսօր, եւ ինչպես մենք եւ 4 տարի առաջ, եւ չգիտեմ, եւ դրանից առաջ դեմ է սորոսիզմին, դեմ է արևմտյան, ամերիկյան, թուրքական լոբիստներին, դեմ է արևմտյան արժեհամակարգին, այն մենք այդպեսին ենք, որ ուժն է եւ ինչ է առաջարկում, որովհետեւ գիտեք ինչ, այդ ուժերի մեջ ովքեր այսօր քննադատում են Նիկոլին, կան ասենք մոլի արևմտամետներ, ամենք իրանց հետ ընդհանուր ճանապարհ չունենք անցնելու, անկախ նրանից նրանք կողմ են Նիկոլին, դեմ են Նիկոլին, որովհետեւ իրանք Նիկոլի նման մի բան են, եւ իրանք ուղղակի դրանով փորձում են վաստակել ինչ-որ միավորներ, բայց կան ուժեր, ովքեր ցույց են տվել կյանքով իրենց նվիրվածություն ազգային գաղափարներին, հա, կան ուժեր, ովքեր այսօր առաջարկում են հայ-ռուսական բարեկամության զարգացման ծրագրեր, կան ուժեր, ինչպես մեր շարժումն է, որը այո, մենք ի սկզբանե մեր համագումարում անցած տարի փետրվարի 6-ին, եթե խոսում ենք հիմա նաև մեր շարժման մասին, ուժը Հայաստանը Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժման, մենք ասել ենք, որ մեր բանաձևում է գրած, որ մենք դեմ ենք այս իշխանությունների եւ գտնում ենք, որ այս իշխանություններից օր առաջ հրաժարվելը օգուտ է մեր երկրին, բայց մենք ասում ենք նաև հետո ինչ պետք է անենք, մենք ասում ենք, որ մեր ամբողջ զարգացումը մենք տեսնում ենք Ռուսաստանի հետ, ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ եւ նոր միություն, մենք տեսնում ենք նոր միության անհրաժեշտություն, ասում ենք կոնկրետ ծրագիր, եւ այդ ծրագրի մեջ ներառում ենք բոլոր եւ պաշտպանությունը եւ երկրի անվտանգությունը օտար երկրների հատուկ ծառայությունների գործակալներից եւ ազդեցությունից և կրթության զարգացումը, և առողջապահության զարգացումը, և տնտեսական զարգացումը այդ մեծ ուրեմն նոր միության շրջանակներում, և շատ կարևոր է հայրենադարձության կազմակերպումը։ Մենք ունենք շատ լուրջ խնդիր, մենք պետք է հայրենադարձենք մեր համակարգացիներին, ովքեր այս կամ այն պատճառով լքել են երկիրը, եւ այդ հայրենադարձության ալիքը մենք տեսնում ենք նոր միություն ձևավորելու մեջ, որովհետեւ
Հայաստան հայրենադարձության փորձը մենք տեսել ենք, երբ որ եղել ենք Ռուսաստանի հետ միության մեջ։ Դա եղել է 1946 թվականին, 74 թվականին, 83 թվականին եւ այլն։ Մի շարք դեպքերում եւ դա հաջողված կարելի ասել իրավիճակ էր, որովհետեւ Հայաստանի բնակչությունը դրա հաշվին նաեւ շեշտակի աճեր ունենում։ Ի հակառակն այսօր, երբ որ մենք տեսնում ենք դատարկվող երկիր, որովհետև մարդիկ պետք է տեսնեն իրենց ապագան իրենց երկրում, իսկ տեսնելու համար դու իր քաղաքական ուժերը պետք է ցույց տան այդ ապագան, այն մենք ցույց ենք տալիս, թե ինչ ապագա ենք մենք առաջարկում, ժողովուրդը հետո կընտրի այս ճանապարհը ուզում է թե չի ուզում, բայց մենք գոնե առաջարկում ենք։ Մինչև այդ պիտի իշխանությունից ինչ-որ կերպ ազատվել։ Այդ սցենարը 2018-ի գրեթե մի փոքր հա տարբերությամբ նորից կիրառելով հաջողվել է այս իշխանությանը հեռացնել, պարոն Հավուխանյան, որտեղ մենք տեսնում ենք նաև նման հա տեխնոլոգիաներ, դրան ավելացված Սարտնիլաո, այսպես ասած, խորագիրը, բայց մյուս կողմից էլ իշխանությունը բավական պինդ է իրենց աթոռներին եւ առանձնապես չի զգացվում, որ շատ խիստ անհանգստացած են։ Գիտեք, եթե այս իշխանության մեջ գտնվում են մարդիկ, ում մեջ գոնե ինչ-որ մի քանի կաթիլ հայ արյուն կա, այդ մարդիկ պետք է որ անհանգստացած լինեն, ոչ թե իրենց աթոռներով, հա, աթոռը դա այսօր կա, վաղ չկա, ի վերջո ոչ մեկ այն աշխարհը աթոռով չի գնում, հա, այլ գնում է եւ կանգնում է Աստծո դատաստանի առաջ եւ այդտեղ պատասխան է տալիս իր արածների համար, իր ճարածների համար։ Նրանք պետք է անհանգստացած լինեն նրանով, որ երկիրը կործանվում է, կործրել ենք հսկայական տարածքներ, կազմակերպված է բանակը, կործրել ենք 5000 երիտասարդների կյանք, կործրել ենք տնտեսական լուրջ ուրեմն հնարավորություններ, կործրել ենք արտահոսքի հետևանքով, կործրել ենք 100,000-ավոր մեր հայրենակիցներին, ովքեր գնացել են այլ երկրներ, կործրել ենք միջազգային վարկը, կործրել ենք հայի պատիվը, այդ ամենը մենք կործրել ենք եւ շարունակում ենք կործնել։ Այ երբ որ Արցախի գլխին, Սյունիքի գլխին կախված է այդ ուրեմն վտանգը, որը որ մենք չենք տեսնում, որ այս իշխանությունները գոնե անհանգստացած են, չեմ ասում կարող են լուծել, երկը չեն կարող լուծել, իրենց պոտենցիալը չի երիկում դրա համար։ Ցավոք սրտի մենք 18 թվականից զգուշացնում ենք, որ այս ամենը լինելու է։ Մեր ժողովուրդ այն ժամանակ հույսեր էր փայփայում, որ չգիտեմ, ինչ որ երկրից մանանա է թափվելու եւ բոլոր հարցերը ինքստինքյան լուծվելու են, մեզ այն ժամանակ շատ-շատերը չլսեցին։ Այսօր կարծում եմ այդպես չէ իրավիճակը, կարծում եմ, որ այսօր բոլորը անհանգստացած են։ Պարզապես այդ անհանգստանալու եզրակացությունն է տարբեր, մի մասը դուրս է գալիս փողոց պայքարելու իր երկրի համար, մի մասն էլ օտարվում է իր երկրից եւ տեղ է մանգալիս, որպեսզի փախչի, հա։ Շատ քիչ մարդիկ կան, ում համար անտարբեր է, որովհետեւ երկրի ճակատագիրը եւ իրենց ճակատագիրը անբաժանելի են, ինչ կլինի երկրի հետ, նույնն էլ կլինի այդ երկրում ապրող մարդկանց հետ։ Բայց իհարկե կան, այսպես ասած, ավելի շատ գնչուական, այսպես ասած, տարբերակներ, երբ որ ասում են, որտեղ հաց այդտեղ կաց, գնչուների նման գնում են, ուրեմն ընկնում են տարբեր երկրների փողոցներ, դա էլ ճիշտ չի։ Հայը պետք է ապրի Հայաստանում, հայը պետք է արարի Հայաստանում, եւ մենք յուրաքանչյուրս մեզանից պատասխանատու ենք այս հողի համար, մեր թե նախկին հազարամյա, ուրեմն բազմահազարամյա պատմության ընթացքում սերունդների համար, ովքեր մեզ փոխանցել են, ժառանգել են, թե մեր ապագա սերունդների համար։ Եվ ես չէի ուզենա, որ արդյունքում հայը նմանվեր այն ազգերին, ովքեր այսպես ծրված են աշխարհում, մեկ-մեկ հիշում են, որ այդ ազգերը ունեին փարահեղ պատմություն, ունեին, չգիտեմ, հին ժամանակներից պետություններ, բայց այսօր իրանք ուրեմն կործված ազգեր են եւ չունեն որևէ պետականության ձև եւ որևէ
ազդեցություն ընդհանրապես իրենց ազգային կյանքի վրա։ Չէի ուզենա, որ հայերը, մենք հայերս դառնանք այդպիսին, դրա համար անտարբերությունը իհարկե պետք է դնել մի կողմ, եւ պետք է լինի իհարկե այն իշխանությունը, որը որ մայրենի հողից կտորները զիջել եւ ի վիճակի չէր պաշտպանել իր երկիրը, այդ իշխանությունը անպայման պետք է գնա, դա ամոթալի բան է, դա խայտարակություն է մեզ, մեզ վրա ծիծաղում է ամբողջ աշխարհը, ասում է, համ պարտվել եք, համ այդ իշխանությունը էլ մի բանը պահում եք։ Համ այդ մարդիկ ասում են, որ գիտեք ինչ, մենք կարող ենք առանց 5000 զոհի գնալ խաղաղության բանակցային պրոցեսին, բայց մենք տվեցինք 5000 զոհ, տվեցինք շատ ավելի շատ հողեր, հիմա էլ գնում ենք, չես հասկանում, ինչ որ խաղաղության, ուրեմն, բանաձևերի։ Սա է իրավիճակ։ Կա մտավախություն, որ մենք այսպես ասած զարգացումներով մեր գլխին բերելու ենք կամ Նիկոլ II տարբերակ, կամ մայիսի 1-ը, հա, երբ ընդդիմությունն ասում է, այսպես ասած վճռական փուլի ենք անցնելու, մայիսի 1-ը վերաճելու է մարտի 1-ի իրադարձությունների։ Դուք ունեք այդ մտավախությունները, պարոն Աբուխանյան, եւ արդյոք կարող է այս զարգացումները վերածել, օրինակ, քաղաքացիական պատերազմի, ինչպես փորձում են այսպես ասած վախեցնել մարդկանց։ Գիտեք ինչ, ցանկացած բանականություն ունեցող մարդ ձեր ասած մտավախություններ ունի։ Առաջի դեպքում իհարկե մեր նման փոքր երկրները եւ մեր նման փոքրաթիվ եւ բավականին այսօր թուլացած ժողովուրդներին մանիպուլյացիայի ենթարկելը շատ հեշտ է։ Չգիտեմ, կան երկրներ, ովքեր ունեն այդպես մանիպուլյացիա ենթարկելու հազարամյա փորձ, եւ դրանք կարողացել են աշխարհի կեսը, ասենք, չգիտեմ, անգլիացիները ունեին կայսրություն, որ աշխարհի կեսն էր, միջի հիմա էլ ունեն այդ կայսրության մի մասը գոնե, հա, եւ գիտեն ինչպես, որ ժողովրդին ինչպես ուր տանել, ոնց բերել, որպեսզի այդ գաղութատիրական այդ համակարգը պահպանեն։ Եվ այսօր էլ շարունակվում է դա։ Հասկանալի է, որ մտավախությունը միշտ էլ կա, որ կարող է Նիկոլ 2, Նիկոլ 3, չգիտեմ, բայց մենք պետք է նայենք, ով ով է, ով ինչ է արել, ով ինչպես է ապրել, ինչպես է ապրում, ինչ է առաջարկում վերջապես։ Նիկոլը երբեք չէր թաքցնում, որ նա առաջարկում էր Արցախը հանձնել, նա գրում էր դրա մասին, նա հայտարարում էր դրա մասին, հասկանում եք։ Այլ բան է, որ ուրիշ մարդիկ բոլորը չեն կարող քաղաքագետ լինել, դա հասկանալի է, բայց բոլորը պարտավոր են լսել քաղաքագետների, քաղաքագործների կարծիքը, հա, ականջալուր լինել, երբ որ մենք ասում ենք ժողովուրդ, սրան գալիս են այս Արցախը հանձնելու, ասում են, որտեղից եք վերցնում, դա սա մեր մասնագիտությունն է, երբ որ դու գնում եք բժշկի մոտ, դուք չեք ասում, չէ, ինչպես է բժիշկը վիրահատի, հա, կամ դուք նախապես իմանում եք, նա լավ բժիշկ է, վատ բժիշկ է, իր մոտ բուժվածները բուժվում են, թե հակառակը, հա, նույնն էլ այսպես ասած քաղաքականությունն է, եւ դրա համար շատ կարեւոր է, որպեսզի այն փորձառու քաղաքական ուժերի կարծիքը, իսկ մեր կուսակցությունը 33 տարի է քաղաքական ասպարեզում է, կարծիքը մարդիկ լսեն, ականջալուր լինեն եւ նոր, ուրեմն, կայացնեն ինչ որ որոշումներ, որոնք ի վերջո անդրադառնում են հենց նույն այդ մարդկանց գլխին։ Տեսեք, օրինակ Արցախի կարգավիճակի վերաբերյալ, հա, այդ հարցից գրեթե բոլորը խուսանավում են պատասխանել, ինչ են իրենք առաջարկում, որն է լինելու այլ ընտրանքը, եթե չգնալ այդ խաղաղության պայմանագրերի ստորագրման եւ այլն, հա, այն ինչ իրականացնում է այսօրվա իշխանությունը։ Միշտեր, օրինակ, Մարիա Զախարովան է, այսպես ասած, առաջ բերում Արցախի կարգավիճակի հարցը եւ ուղիղ, այսպես ասած, նշում, որ Բրյուսելյան, այսպես ասած, հանդիպումները ամոթալի էին պարզապես։ Ի վերջո ինչ է սպասվում Արցախին եւ ինչ այլ ընտրանք կարող ենք առաջարկել ընդդիմությունը, եթե այսպես ասած տեղի ունենա իշխանափոխություն։ Արցախի հարցը այս սորոսացին իշխանությունները որ այսօր տապալում էին, տապալեցին եւ այսօր է շարունակում են տապալել։ Արցախի հարցը կարող է լուծվել միմիայն Ռուսաստանի միջամտությամբ։ Միմիայն
Բրյուսելն էր, Վաշինգտոնն էր, Վենան էր եւ այլ, ուրեմն արևմտյան մայրաքաղաքներ այստեղ անելիք չունեն։ Չունեն, որովհետեւ իրենք չունեին նաեւ մինչ այսօր, նրանց բոլոր երաշխիքները, Մինսկի խումբ, չգիտեմ ինչ, խաղաղ լուծում, հա, Մինսկի խմբի 3 ուրեմն սկզբունք եւ այլ, դրանք բոլորը լցվեցին ջուրը եւ ուրեմն չարժեն այն թուղթը, որի վրա տպած էին, որովհետեւ Ադրբեջանը եւ Թուրքիան ասացին ոնց են իրանք տեսնում լուծումը եւ միակ ուժը, որ եք փրկեց մեզ վերջնական կործանումից, Ռուսաստանն էր, որը եկավ էլի զինված ուժերով կանգնեց եւ փրկեց։ Բոլոր մնացածը, տեսեք, այսօր Ուկրաինային զենք են տալիս, ես են անում հայտարություններ, այդ բոլորը իրանք չեն անում Արցախի պարագայում։ Մենք տեսանք, այսինքն դատարկ, անիմաստ, ուրեմն ելույթներ, եւ դրա համար այդ Բրյուսելները դրանք շեղող եւ վնասակար գործընթացներ են։ Արցախի հարցը կարող է լուծել միայն այն ուժը, որը որ միանշանակ Հայաստանի ապագան կապում է Ռուսաստանի հետ։ Միանշանակ, որը չի խաղում սրա հետ, նրա հետ, հա մի քիչ սրա հետ, մի քիչ նրա հետ, եւ ստեղծում է անհուսալի եւ ուրեմն այսպես խաբերության ձգտող կառավարության իմիջ, հա։ Եվ դրա համար Արցախի հարցի լուծումը մենք տեսնում ենք հետևյալի մեջ. Հայաստանը ձևավորում է Ռուսաստանի հետ ընդհանուր պետություն, դա Եվրամիության կարգի կլինի, որովհետև Եվրամիությունը շատ ավելի ինտեգրված են այդ պետությունների իրար հետ, հա, օրինակ Ռուսաստան-Բելարուս միութենական պետությունը դա ավելի թույլ ինտեգրման աստիճան է, Եվրամիությունը ավելի ուժեղ ինտեգրման աստիճան է, այնտեղ նույն փողն է, նույն օրենսդրությունն է, ըստ էության միասնական կառավարություն եւ այլ, բայց գոնե Ռուսաստան-Բելարուս միութենական պետության համակարգի նման համակարգը, որը ճիշտ է, վերջնական ինքը ձևավորված չի, բայց բավականին արդեն տալիս է իր արդյունքները, այ Հայաստանը այդտեղ ուրեմն իր տեղը պետք է ունենա, պատվավոր տեղը, ինքնիշխան տեղը, ուժեղ տեղը, եւ այդտեղ արդեն այդ դիրքերից նաեւ պետք է քննարկել Ղարաբաղի կարգավիճակի հարցը, մենք չենք ասում, որ դա պետք է պատերազմով անել, բայց եթե պետք լինի նաեւ այդպես, բայց պետք է քննարկվի Արցախի կարգավիճակի հարցը։ Այդ դեպքում մենք ունենք ընդամենը 3.5 տարի այս կարևորագույն կառուցվածքային փոփոխություններ ունենալու համար։ Ինչ են առաջարկում ներկայիս իշխանությունները, որոնցից այո պետք է ազատվել։ Նրանք առաջարկում են հրաժարվել Արցախի ուրեմն ինքնիշխանությունից, ազգերի ինքնորոշման իրավունքի կիրառումից Արցախի պարագայում, ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ Արցախը ուրեմն մատնել հայաթափման, որովհետեւ հասկանալի է, որ այդտեղից մեծ մասը դուրս կգա։ Այո, դուք ճիշտ եք, էլի այս պահի դրությամբ Ռուսաստանն է, որ ասում է, որ այլ ժողովուրդ, ուրեմն նայեք, այստեղ կա կարգավիճակի հարց, եւ Ադրբեջանին հակազդում է ըստ էության, ձեր ասած, ուրեմն Զախարովայի հայտարարությունը, հասկանալի է, դա Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության պաշտոնական տեսակետն է, որ Արցախը պետք է ունենա կարգավիճակ։ Ադրբեջանն ասում է, ոչ, պետք չէ ունենա կարգավիճակ, Հայաստանն էլ ասում է, մենք համաձայն ենք ձեր տարածքային ամբողջականության։ Այսինքն արդեն կարգավիճակի գոնե Ադրբեջանից դուրս տարբերակ արդեն Հայաստանի ներկայիս այս խայտառակ պարտողական իշխանությունը չի տեսնում։ Չի տեսնում, որովհետև նրան ամբողջ արևմուտքի նպատակը Հայաստանը չի, Արցախը չի, Ադրբեջանը չի, արևմուտքի նպատակը թույլատրել Ռուսաստանի ազդեցությունը այս կամ այն տարածաշրջանում։ Այս տվյալ դեպքում մեր ուրեմն Հարավային Կովկասի տարածաշրջանում։ Դրա համար պետք է այստեղից ռուսական բոլոր ներկայությունը դուրս մղվի, այդ թվում խաղապահները, իսկ եթե չլինի Արցախը, կամ Արցախը լինի
Ադրբեջանի կազմում, ուրեմն եւ Հայաստանը դրան համաձայնվի, այդ դեպքում էլ խաղապահները մնան ինչ անեն։ Պետք է դուրս մղվի ռուսական ռազմակայանը, ռուսական սահմանապահները մեր սահմաններից, դրա համար այդ Թուրքիայի հետ այդ քիրվայության քաղաքականությունն է վարվում, որը հարցնքում ասեն, թե մեզ պետք չեն դրանք, Արցախը Ադրբեջանինն է, Հայաստանը Թուրքիայինն է։ Եվ որևէ այլ երկրի ուրեմն աջակցություն մեզ պետք չէ, մենք արդեն տրվել ենք։ Սա է ներկայիս իշխանությունների այս խայտառակ քաղաքականությունը։ Ի հակադրություն այս ամենի, ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հանրապետության շարժումը պատրաստում է մեծ եւ շքեղ համերգի, հա, ապրիլի 30-ին տեղի կունենա Շահումյանի հրապարակում համերգ նվիրված հայ-ռուսական դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակին։ Կբացեք փակագծերը, ինչ է սպասվում այդ օրը։ Նախ ուզեմ ասել այդ համերգի խորքային իմաստը, դա հանրահավաք համերգ է։ Խորքային իմաստը հետևյալն է, որ մենք եւս մեկ անգամ ընդգծում ենք, որ հայ ժողովուրդը պնդում է, ամրապնդում է եւ շարունակում է լինել ռուս ժողովրդի բարեկամը։ Եվ մեր բարեկամությունը, հայ-ռուսական բարեկամությունը, մենք պետք է փայփայենք եւ պետք է զարգացնենք։ Եվ այո, 30 տարի սա, գիտեք, սա առիթ է, որպեսզի մենք ցույց տանք և ինքներս մեզ և մեր ռուս բարեկամներին և ամբողջ աշխարհին, որ մենք ամբողջ աշխարհի մեջ մտնում ենք Թուրքիան և Ադրբեջանի դեպ, որ մենք այս երկու ժողովուրդներս մենք կարողացել ենք ապրել տարբեր համակարգերում, հա, սկզբից Հայաստանը, ну, ավելի ճիշտ Հայաստանը որպես պետություն չի եղել, բայց այդ պահին ուրեմն հայկական հողերը և հայ բնակչությունը մտել են ռուսական կայսրության կազմի մեջ, հա, 1813 թվականից սկսած աստիճանաբար։ Հետո մենք կարողացել ենք ապրել որպես հայկական մարզ Ռուսաստանի կայսրության մեջ, սա շատ կարևոր մի փուլ էր մեր ժողովրդի զարգացման մեջ։ Հետո մենք կարողացել ենք ապրել որպես սովետական սոցիալիստական հանրապետություն, հա, Հայաստանի երկրորդ հանրապետությունը ընդհանուր պետության, միութենական պետության մեջ, որը ուրեմն սովետական միությունն էր։ Հետո մենք կարողացել ենք այս վերջի 30 տարիները ձևավորել դիվանագիտական հարաբերություններ, որոնք երբեք չեն եղել, հա, դա նոր դիվանագիտական հարաբերություններ 30 տարվա ընթացքում, եւ ուրեմն բացի այս վերջի 4 տարիները դրանք հիմնականում ուրեմն պոզիտիվ զարգացման մեջ էին։ Ասածս հետևյալն է, որ իհարկե սա շատ գեղեցիկ առիթ է, բայց սա առիթ է ցույց տալու մեր միասնականությունը, մեր բարեկամությունը, մեր փոխադարձ աջակցությունը, և մենք ամեն առիթով պետք է ընդգծենք այդ համերաշխ մեր հարաբերությունները, որպեսզի ամբողջ աշխարհը, այդ թվում թուրքերը եւ ադրբեջանցիները հասկանան, որ հայերը չեն դավաճանելու հայ-ռուսական բարեկամությանը, եւ Ռուսաստանը, ինչպես իր կողմից միշտ կանգնել է մեր թիկունքին, շարունակելու է կանգնել։ Համերգի անունսավորումը անակնկալները խոստանում, և սրա շուրջ բավականին, այսպես ասած, ինտրիգ կա, ի վերջո անակնկալները լինելու են ինչ-որ քաղաքական հայտարարությունների տեքստով, թե ապակաղաքական է լինելու, պարոն Բաբուխայան, և ընդհանրապես ում է ակնկալում հրապարակում տեսնել այդ օրը։ Նախ, ինչ որ վերաբերում է անակնկալների, ապա դա արդեն չի լինի անակնկալ, եթե մենք բոլոր մեր ուժերը բացենք։ Իսկ ինչ վերաբերում ում եմ ուզում ակնկալում տեսնել, ես ուզում եմ տեսնել մեր ժողովրդին, շարքային ժողովրդին, որը կգա և կասի, այդտեղ եկողը գալիս է ասելու, այո, մենք կողմ ենք հայ-ռուսական բարեկամությանը, մենք կողմ ենք հայ-ռուսական դաշինքին, մենք կողմ ենք հայ-ռուսական դարավոր բարեկամության շարունակականությանը։ Եվ այսօր, երբ որ մեր դաշնակիցը բարդ իրավիճակում, այսօր մեր դաշնակիցը կռիվ է տալիս իր ինքնուրույնության, իր ինքնիշխանության, աշխարհում նոր կարգերի ձևավորման համար, հա, այսօր սա ունի երկակի, երրակի նշանակություն, որ մեր ժողովուրդը
ուտող ուրացող, այսպես ասենք, հա, կամ չգիտեմ, խոսքը օգնություն ստացած, ռազմական օգնություն ստացած բազմիցս, միայն Ղարաբաղի պարագայում, չէ՞։ Հա, մեր ժողովուրդը լավ ընկեր է, լավ բարեկամ է, լավ դաշնակից է, մեր ժողովուրդը ազնիվ դաշնակից է, ոչ թե սպասում է, որ թե ում հետ այս պահին ավելի, ուրեմն, չգիտեմ, հարմար է, հա, թե նույնիսկ այդ տեսակետից էլի մենք պետք է լինենք, թե հաշվարկի տեսակետից, թե ուրեմն ազնվության տեսակետից, պարկեշտության տեսակետից պետք է լինենք մեր ռուս դաշնակից երկրի հետ, ժողովրդի հետ, և ես ակնկալում եմ, որ մեր ժողովուրդը վաղը դա կցուցադրի, կցուցադրի։ Դիվանագիտական հարաբերությունը 30-ամյակին ռազմավարական դաշնակցի հետ թվում էր, որ պիտի առաջին հերթին իշխանությունը, այսպես ասած, չատագովը լինի, հա, նման միջոցառումների, սակայն մենք որևէ այսպիսի մեծամասշտաբ միջոցառում չտեսանք պետական մակարդակով։ Ինչ կասեք այս մասին, պարոն Աբուխանյան, մասնավորապես նաև օրինակ ունենք ռուս պատգամավոր, հա, իշխանական, ով անգամ մեկ նախադասություն չասաց այն մասին, թե փողոցներում, հա, մենք գիտենք այդ ուկրաինական, այսպես ասած, ակցիաների ժամանակ, երբ հնչում էր մահ ռուսներին, այսպես ասած, հայտարությունը, ու էլի լռություն պահպանեց իշխանությունը։ Ի վերջո, ուր են տանում և արդյոք այսպես են պատկերացնում ռազմավարական դաշնակցի հետ հարաբերությունները։ Այս իշխանությունների համար ռազմավարական դաշնակիցը Թուրքիան է, Ռուսաստանը չի։ Եվ հետևապես այս իշխանությունները, շատ ճիշտ եք, որևէ առիթ են մանգալից խուսափել հայ-ռուսական հարաբերության կամ բարեկամության ընդգծումից։ Եվ սա ձեր նշած դեպքն է, որը հենց այդ շարքից է։ Ասեմ ավելին, որ այո, այդ ուկրաինական է, ճիշտ է, փոքրատիվ և բավականին, ուրեմն, գաճաճ այդ միջոցառումների ժամանակ, այո, հնչել են նման քրեորեն պատժելի կոչեր, և մեր կուսակցությունը և մեր շարժումը պահանջել են, հայտարարությամբ ենք հանդես եկել, մի շարք մեր գործընկեր և համախող կազմակերպությունների հետ համատեղ, և պահանջել ենք, որպեսզի քրեորեն պատժելի այդ արարքը ստանա իր գնահատականը և պատիժը։ Զարմանալի է, որ մինչև օրս, այսինքն զարմանալի չէ արդեն, որտեղ պարզ է, բայց փաստ է, որ մինչև օրս որևէ արձագանք իշխանությունների կողմից չկա։ Եվ դա ևս ապացուցում է այն, որ Սորոսացին արևմտամետ և այդտեղից ըստերության հովանավորվող և կառավարվող դասը, նա երբեք չի կարող լինել ազգային և մտածել սեփական ժողովրդի ապագայի վերաբերյալ։ Իշխանության հետ ամեն ինչ պարզ է, բայց այս համերգը կարող ենք ասել, որ նաև լակմուսի թուղթը լինելու ընդդիմադիր, այսպես ասած, շարքերի համար, հա, թե ի վերջո ովքեր են անկեղծ հայ-ռուսական հարաբերություններում, թե ոչ։ Այո, սա նույնպես կարևոր է, ընդդիմությունը տարբեր է, կան ընդդիմադիրներ, ես ասեցի, խիստ արևմտամետ և ավելի սորոսական, քան ներկայիս սորոսականները, այդպիսի թևելք այդտեղ, իրար հետ էին, հետո բաժանվեցին, վերջը, հա, կան այլ տեսակետներ ունեցող, կարծում եմ, որ չեմ ուզում քաղաքականացնել այս մեր վաղվա միջոցառումը, որտև մեր խնդիրն է ձևավորել հայ ազգի ընդհանուր կամքը, ոչ թե քաղաքական ինչ-որ հատվածային ինչ-որ մտածելակերպ, այլ ընդհանուր կամքը, ընդհանուր պատկերը, ընդհանուր վերաբերմունքը, հա, և ընդհանուր, ուրեմն, մի ձևավորել ընդհանուր մի պատկեր, որտեղ արդեն մեզ նայողները ասեն, այո, սա ժողովրդի կանքն է, դրա համար չեմ ուզում քաղաքականացնել միջոցառումը, միջոցառումը հայ և ռուս ժողովրդների բարեկամության գործողություն է, և այդպես էլ ուզում եմ, որ դա ժողովրդական միջոցառում լինի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ։